Ողջույն եւ բարի գալուստ Fastex ուղեցույց։ Այս տեսանյութում դուք կտեղեկանաք ինչպես ակտիվացնել երկգործոն նույնականացումը Fastex Exchange-ում ձեր կրիպտոակտիվների անվտանգությունը բարձրացնելու համար։ Սկսելու համար մուտք գործեք ձեր հաշիվ։ Եթե երկգործոն նույնականացում գործառույթը ակտիվ չէ, ապա հիմնական էջում կտեսնեք այդ մասին իրազեկող փոքրիկ պատուհան։ Անվտանգության այս հնարավորությունը հասանելի դարձնելու համար պարզապես սեղմեք «Ակտիվացնել 2FA» կոճակը։ Եթե այդ պատուհանը բաց եք թողել, ապա ցանկից մուտք գործեք «Կարգավորումներ» բաժին։ Այնուհետև ընտրեք «Անվտանգություն» ենթաբաժինը և ակտիվացրեք երկգործոն նույնականացում հնարավորությունը։ Հաջորդիվ համոզվեք, որ ձեզ մոտ առկա է Google Authenticator հավելվածը։ Ներբեռնեք հավելվածը, եթե չունեք այն, կամ սեղմեք «Ես ունեմ դիմում» կոճակը։ Այժմ մուտք գործեք Google Authenticator և հետևեք էկրանի վրա հայտնվող հրահանգներին։ Fastex Exchange-ի հաշիվը ավելացնելու համար սեղմեք այս նշանի վրա և ավելացրեք հաշիվը, սկանավորելով QR կոդը կամ մուտքագրելով 2FA գաղտնի բանալին։ Երկգործոն նույնականացումն ավարտելու համար հետևյալ դաշտերում մուտքագրեք ձեր էլեկտրոնային հասցեին ուղարկված և Google Authenticator-ի կողմից գեներացված կոդերը։ Երկգործոն նույնականացումն այժմ ակտիվ է։ Այն կօգնի բարձրացնել ձեր հաշվի անվտանգությունը։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք կապ հաստատել հաճախորդների աջակցման թիմի հետ 24/7 ժամանակացույցով, պարզապես սեղմելով ներքևի աջ անկյունի նշանի վրա։ Բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի բաց չթողնեք Fastex Exchange-ի նորությունները։ Շնորհակալություն դիտման համար։